Վաղուց արդեն ապրիլի 24-ը համահայկական սգո ու հիշատակի օր լինելուց բացի դարձել է ամբողջ աշխարհին խաղաղության կոչով դիմելու, երախտիկ հայտնելու եւ պահանջատիրության օր։ Բարև ձեզ։ Տանը մեկուսացած այս ոգեկոչման օրն անցկացնելու ենք այսպես՝ հեռուստատեսային ձևաչափով։ Հարավային Կալիֆոռնիայի հայոց ցեղասպանության դատապարտմանն ու ճանաչմանն ուղղված միջոցառումները կազմակերպող կառույցները, Լոս Անջելեսի հայ միացյալ մարմինը, միացյալ հայ երիտասարդները եւ հայոց ցեղասպանության հանձնախումբը, հաշվի առնելով ներկայիս համավարակի վտանգները, ինչպես նաեւ մասսայական հավաքներն արգելող տեղական եւ նահանգային հրահանգները, հանդես են եկել ոգեկոչման այլընտրանքային ծրագրով։ Անցնող տարիների ընթացքում հազարավոր հայեր, Ամերիկայի հայկական գաղթօջախի ներկայացուցիչներ ցեղասպանության ճանաչման ու դատապարտման պահանջատիրական կոչերով դուրս էին գալիս փողոցներ քայլերթով, եռագույներով ու կոչերով։ Այսօր թեև ոգին նույնն է, բայց պատկերն այլ է։ Ամենամյա հավաքների փոխարեն, որոնց թվում էին ուխտագնացությունը Մոնթեբելոյի հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիր, քայլարշավ ցույցը Փոքր Հայաստանում, բողոք ցույցը Լոս Անջելեսի թուրքական հյուպատոսության առջև, այս տարի կառույցների համատեղ ջանքերով պատրաստվել է ոգեկոչման շուրջօրյա հեռուստածրագիր։ Այսօր, ապրիլի 24-ին, առավոտյան ժամը 10-ից մինչև 12-ը, այնուհետև երեկոյան ժամը 5-ից մինչև 7-ը հայկական տեղական հեռուստաալիքներով եւ սոցիալական կայքերով կարող եք դիտել Մեծ Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված հատուկ թողարկումների շարք։ Հարգելի հայրենակիցներ, դուք հնարավորություն կունենաք ունկնդրելու բարձրաստիճան պաշտոնյաների, համայնքի առաջնորդների, հոգևորականների ուղերձները, ինչպես նաև տեղեկատվական հանրային քննարկումներ ցեղասպանության ճանաչման, դատապարտման եւ փոխհատուցման վերաբերյալ։ Կցուցադրվեն նաև վավերագրական ֆիլմեր, համայնքի ճանաչված անձանց ելույթներ եւ այլ մշակութային ծրագրեր։ Dear Armenians, I'm welcoming you today from the Armenian Genocide Memorial Square. For about 20 years on this exact location, tens of thousands would gather to fill the streets of Los Angeles with unwavering demands for recognition, reparations, and restitution for the Armenian genocide. What many believed was impossible was achieved last year when in 2019 both houses of Congress of the United States recognized the Armenian genocide. Despite the fact that we cannot be physically marching today, we're still committed and united in our quest for justice. On April 24th, the Armenians around the world become a single voice reminding Turkey of its shameful past and showcasing to the rest of the world the strength and unity of our community. Today, I stand here on the Armenian Genocide Memorial Square for you. Today, I stand here to tell the world never again. Սիրելի հայրենագիցներ, ես կգտնվիմ Թուրքիո հիբադոսարանի առջև ու դարիներու ընթացքին դեղի կունենար մեր բանջարդիրության ցույցը։ Այս տարի մեր հայրենագիցներուն առողջությունն ու ապահովությունը կարևորագույն համարելով կշարունակենք մեր պայքարը մասնակցելով այս հաղորդման։ Եկեք միասնապար մեր անմեղ զոհերու հիշատակը ոգեկոչենք եւ շարունակենք մեր արդար թադի իրավունքները պահանջել։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայրը մեր, որ երգինս ես, սուր եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, որպես երգինս եղերգրի, ստաց մեր անապահ
գոյություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելի հայրենակիցներ, ես Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսությունից իմ ձայնն եմ միացնում Կալիֆոռնիայում եւ ամբողջ արևմտյան Միացյալ Նահանգներում բնակվող 100 հազարավոր հայերի ձայներին, ոգեկոչելով հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը։ Մենք երբեք չպետք է մոռանանք հայոց ցեղասպանությունը, որը հանցագործություն էր իրագործված մեր ամբողջ ազգի նկատմամբ։ Պետք է իմանանք, որ սա նաև հանցագործություն է եւ ոչրագործություն ամբողջ մարդկության հանդեպ։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում կարևոր դերակատարություն ունեցավ անցյալ տարվա ամերիկյան կոնգրեսի ընդունած բանաձևերը, երկու պալատների ընդունած բանաձևերը։ Պետք է նշեմ նաև, որ Հայաստանի Հանրապետությունը հետևողական քայլեր է իրականացնում միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում համապատասխան մեխանիզմներ ստեղծելու համար ցեղասպանությունների կանխարգելման գործում։ Այսօր մենք մեր գլուխներն ենք խոնարհում մեր նահատակների հիշատակի առջև։ Միևնույն ժամանակ մենք ուզում ենք մեր հարգանքի տուրքը մատուցել մեր հերոսների նկատմամբ։ Այն հայերի, որոնք հերոսաբար դիմադրեցին ոչրագործներին ցեղասպանության դժնդակ օրերին, այն բոլոր օտարների, որոնք օգնության ձեռք մեկնեցին հայերին, հայի կյանք փրկեցին։ Այդ իսկ առումով ես ուզում եմ իմ խորին հարգանքի տուրքը մատուցել այն բոլոր ամերիկյան կազմակերպություններին, ամերիկյան կառավարությանը եւ ամերիկացի անհատներին, որոնք իրենց օգնության ձեռքը մեկնեցին ցեղասպանությունից մազապուրծ հայերի։ Այդ իսկ տեսանկյունից չափազանց կարևոր եմ համարում Լոս Անջելեսահայ համայնքի նախաձեռնությունը, որը կոչվում է 1.5 միլիոն ճաշի բաժին 1.5 միլիոն մարդկանց համար։ Սա մեր երախտիքի յուրահատուկ ձևն է այն ամերիկացիներին ուղղված, որոնք հայի կյանք են փրկել։ Շնորհակալություն ձեզ այս նախաձեռնության համար եւ նաեւ ուզում եմ վստահորեն ասել, արդարադատությունը կհաղթանակի։ Սիրելի հայրենագիտներ, մենք ամեն տարի 24 ապրիլին կողոքեգոչենք հիշադակը Եղերնի Սուրբ նահատակներու։ Բայց միայն այդ օրը չէ, որ մենք պիտի ողջագոչենք հիշադակը մեր Սուրբ նահատակներուն։ Մեր փոխանցած կյանքի ճանապարհորդության ընթացքին մեր հոգու մեջ պիտի արձագանքե գանչը նոր արշալույսին։ Մեր կյանքը պիտի ապրենք խոնարհումով անոնց Սուրբ հիշադակի առջև եւ մեր զավակներու մտքի, հոգու եւ սրտի մեջ արթուն պիտի բահենք բադմությունը, արդարության զգացողությունը, բանջարդիրության նաեւ գիտակցությունը, որովհետեւ եթե մեր մեջ դգարանան այս երեք հիմնական զգացողությունները, բադմություն, արդարության զգացողություն, բանջարդիրության գիտակցություն, այն ժամանակ մենք արդեն գդրված ենք մեր անցյալեն, ներգայի մեջ դարձած ենք անդարբեր եւ չենք կրնար ունենալ նաեւ դեսիլքը հերանագարը քալիք բայցար աբակայի նոր արշալույսին 105-րդ տարեդարձն է որ մենք ողջագոչենք հայոց ցեղասպանության յուրաքանչյուր ողջագոչում նաեւ մեզ կբարդավորեցնե վերանորոգել մեր ուխտը հայրենանվեր մեր ուխտը ծառայելու համար մեր սրբազան ավանդությանց իխնդիր հայ մանուկի հոգու եւ սրտի մեջ նաեւ արթուն բահելու համար խոնարհումը Եղերնի մեր սուրբ նահատակներու
հիշադակի արջև։ Կոչ կնենք, կհրավիրենք ձեզ սիրելի հայրենագիցներ, ոգեգոճումի այս օրը 24 ապրիլի օրը մնալու հբարդ հայ, ապրելու հայրենական գիտակցությամբ եւ հավերժ նաեւ դառնալու նվիրյալ ծառան եւ սպասավորը մեր ազատադեն ժողովրդին ամեն։ Սիրելի հայրենիներ, 105 տարիներ անցած են այն դխրահարճակ թվականին, երբ հայ ժողովրդի մահավճիրը արձակվեցավ եւ ամբողջական բնաչնչումով ու 20-րդ դարու առաջին ցեղասպանությամբ ավելի քան 1.5 միլիոն հայեր զոհ կացին թուրք պետության անարգ ոճիրին։ Վճիրը ազգաբնաչնչումն էր, բայց այդպես չեղավ, որովհետեւ մեր ազգը հարուցյալ փրկին հավատալով հարյավի մերելոց։ Դեր զորի անաբատներն քալած Քողկոթայի թարնաջաշակ խաչի ճանապարհը անցած մեր ժողովրդի զավակները փառք Աստուծո վերընծյուղեցան նախնիած հավատքի հավատարմությամբ։ Այսօր հագարակ աշխարհն ու մեր կյանքը ցնցող կորոնաժահրի համաճարակին ազգովին դարձյալ կխոնարհինք մեր սրբատասված նահատակներու իշխատագին արչև եւ կվերանորոգենք բայկարի ուխտը վասն հավատո ու վասն հայրենիած մեր արդար թադի երթը շարունակելու համար։ Սիրելիներ, այս տարի դժբախտաբար հրաբարագային ոգեգոճումներով ըստ արժանվույն կարելի չեղավ նշել հայկական ցեղասպանության 105-րդ լարելիցը։ Սակայն փառք Աստուծո մեր ժողովրդի զավակներուն եւ հատկապես նոր սերունդի ջիքերով, ինչպես նաեւ արհեստագիտական միջոցներու շնորհիվ միասին ենք արցանց։ The history of our people is rife with genocide, trials and tribulations. However, what defines us is not our challenges, but our resilience, our survival, our endurance, and our perseverance. Yes, with our faith, trust, and hope in our Lord, we were resurrected from the ashes of genocide and demonstrated to the world that the Armenian people survived and thrived and will continue to fight undeterred for justice and for our rights. Հերախտագիտություն մեր ցեղասպանության հաջորդող դարիներուն Միացյալ Նահանգներու ժողովրդին կողմի մարդասիրական օժանդակության մեր քաղաքի գազագերբությունները գոչ ուղղած են բոլորիս։ Տրամովակի ջամփով 1.5 միլիոն գարիքավորներու նպաստ հասցնել Փարիզ համարացի ազնի օրինակով։ Եկեք ուրեմն սիրելիներ, հանուն մեր արդար իրավունքներուն եւ հավատարիմ ուխտով վստահին Աստուծո գրկնելով Սամոսին հետեւյալ խոսքերը. Դերը գսիրե իրավունքը եւ երբեք չի լքեր իրեն հավատարիմ մարդիկը, այլ գբահբանե զանոնք հավիդյան։ Վերանորոգ հավատքով երդ մեր ժողովրդին փյուր օրհնություն Սուրբ նահատակների շադագին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Երբ խենթացավ լքվեց մի ողջովուց, ուր Աստված, երբ խենթացած հոգուց աղոտ կերևում, ուր Աստված, երբ համերում էին չգնալ մի երկիր, ուր Աստված, Երբ հենտացած մայից աղաչում ենք ամեն, ամեն, ամեն։ Իմ կանոտ հոգում, չունեմ ուրիշ հավան և սեր, Ես քեզ համատում և ղատում էի որպես միախել Ուր էր Աստված երբ համերում էին շեքնալ մի երկիր Ուր էր Աստված երբ խենթացած մայից աղաչում ենք ամեն
Սիրելի հայրենագիտներ, սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցության անունով կմիանանք հայկական ցեղասպանության 105-ամյակի այս յուրահատուկ միջոցառումին եւ գողջունենք Լոս Անջելեսի մեր համայնքի գազམ་ագերբություններու եւ գառույցներու համախմբումն ու միասնականությունը։ Այո, բավական դժվար օրեր գաբրինք, սակայն մենք եղերնեն վերաբրողներու հաջորդ սերունդներս կգիտակցենք, որ այսօրվա այս պայմանները ոչինչ են այն դարաբանքներուն առջև, որ դիմակալեցին մեր նախնիները անցյալ դարասկզբին։ Հբարդ ենք, որ դիրող այս իրավիճակը մենք կօգտագործենք բարձր նպատակներու համար, 1.5 միլիոն գարիքավորներու ջաշ սպասարկելով, ամերիկյան Կարմիր խաչի արյունարշավին մասնակցելով, մեր երախտագիտությունը գուքանք հայտնելու ամերիկացի ժողովրդին եւ փարեսիրական գազམ་ագերբություններուն, որոնք օգնության ցերկ մեկնեցին ցեղասպանութենեն վերաբրողներուն եւ հայ որբերուն։ Այս արդիվ նաեւ գուքանք մեր շնորհակալությունը հայտնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներու ձեռագույդին եւ ներկայացուցիչներու դան անդամներուն, որոնք անցյալ հոկտեմբեր եւ նոյեմբեր ամիսներուն քրեթե միացայնությամբ եկան վավերացնելու հայոց ցեղասպանությունը հաստատող բանաձևերը։ Մենք վստահ ենք, որ Հայաստանի եւ Սփյուռքի տարածքին պիտի կարողանանք մարդկային ու տնտեսական նվազագույն գորուստներով հաղթահարել այս համաճարակը ու քալդարի դարձյալ պիտի բարձրանանք ծիծեռնագապետի հուշարձանը, պիտի ողողենք Լոս Անջելեսի, Բեյրութի եւ այլ քաղաքներու հրապարակները եւ դարձյալ մեր փողոքի ցայնը պիտի բարձրացնենք թրքական ժխտողական քաղաքականության դեմ։ Մինչ այդ մնացեք առողջ եւ ապահով, շնորհակալություն։ Հակառակ անոր, որ այս տարի համաճարակի ստեղծած պայմաններու բերումով չգրսանք ապրիլ 24-ի օրը արդարության եւ բանջարության զրակրված ժողովրդային հավաքներ իրագործել, բայց եւ այնպես Արևմտյան Ամերիկայի հայկաղուտը միասնական զրակրումով ուղիղ սփռումով կհիշադակե մեր 1.5 միլիոն նահատակները գրգին բարձրացնելով բանջարության մեր ցայնը։ Նույն ժամանակ մեծ հաջողությամբ ձեռնարկեցինք Ամերիկայի տարածքին գարիքավոր մարդոց եւ ընտանիքներու 1.5 միլիոն բաժին ջաշ տրամադրելով, որպես խորհրդանիշ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերուն, իբրև երախտագիտություն ուղղված Ամերիկայի Միացյալ Նահանգներու ժողովրդին, որ այն ժամանակ ամենամեծ օգնության ջանքերը իրագործեց, օգնություն ցուցաբերելով ցեղասպանութենեն ժողովրած ամերիկան 130,000 հայ որբերու եւ քաղաքականներու։ Այս եւ այլ նախաձեռնություններով եւ ամբողջ տարվա ընթացքին շարունակ եւ անդադար պայքարով բանջարեր կմնանք մեր ժողովրդի անժամանցելի արդար իրավունքներուն։ Համայն մարդկության այս շատ դժվար օրերուն բոլորիս միասնական ուժերով եւ բահու լրջության բարձր գիտակցությամբ պիտի դիմակրավենք այս տագնապը, որ մի ավելի զորացած ու համախմբված պիտի շարունակենք մեր ժողովրդի ախտարշավը մեր ազգային իդեալներու իխնդիր։ Այո, մեր բարքարը պիտի հարադեվե, մինչև իրականանան մեր պահանջները, ցեղասպանության ճանաչումը, համապատասխան հատուցումը եւ վերջապես միացյալ Հայաստանի գերդումը ամբողջական Հայաստանով, ամբողջական հայությամբ։ Սիրելի հայրենակիցներ, հայոց ցեղասպանության 105-ամյակը այս տարի կհամընկնի COVID-19 համաճարակին, որ անցնող վերջին շաբաթներուն ընթացքին բազմադասնյակ հազարավոր մարդկային զոհեր կշարունակե խլել աշխարհով մեկ։ Այսօր արդասովոր պայմաններու տակ կնշենք մեծ եղերնի մեր փյուրավոր սրբատասված նահատակներուն մեր հարկանքի դուրքը մատուցելով անոնց սուրբ հիշատակին, միաժամանակ մարդկության հետ միանալով բարձր գնահատելու մարդկային կյանքի արժեքի եւ կարեւորության։ Այսօր ժամանակն է պաշտպանվելու աներևույթ թշնամիի դեմ,
ժամանակն է պաշտպանելու մեր շուրջի գարիկավորներուն, այսօր բահն է տալու եւ օգնելու մեր շրջապատին, մեր բնակչության, մեր հայրենիքին բարձր քաղաքացիական պատասխանատվության զգացումով։ Ռամգավար ազատական կուսակցության շրջանային վարչության անունով կոչ կուղեմ մեր համայնքին վերանորոգված ուխտով շարունակել մեր հարադև պայքարը ամբողջական բանջարդիրության, ինչպես նաև դեր կանգնելու մեր արդար եւ սրբազան թադին, հիմնվելով պատմական, իրավական եւ վավերագրական հստակ փաստարկումներու վրա։ Մեր շնորհակալական խոսքը Միացյալ Նահանգներու ներկայացնելու դան հայոց ցեղասպանության ճանաչման նկատմամբ անոր դարած եւ ցուցաբերած նեցուգին։ Համոզված եք, որ որպես վերաբրող ժողովուրդ ազգովին եւ միասնապար պիտի հաղթահարենք ներկա աղետի դժվարին օրերը եւ նոր շունչով պիտի շարունակենք մեր երթը մեծ երազի ճամփուն վրա։ Ապահովություն եւ առողջություն ձեր բոլորին։ Ինչ կարևորություն ունեցավ 2019 թվականը Ամերիկայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի համար։ Երկու բանաձև, երկու ձեռքբերում, որում իրենց ներդրումն են ունեցել կոնգրեսական Ադամ Շիֆն ու սենատոր Բոբ Մենենդեսը։ Այս թեմայով նրանց հետ զրուցել է իմ գործընկեր ամերիկահայ լրագրող Հարաքսիա Կարապետյանը։ Զրույցը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Want to talk to you about, of course, the commemoration coming up of the Armenian Genocide, the 105th year. This year, it will look very different from years past here in Los Angeles, where thousands will not be able to march for justice as it's organized every year because of social distancing. Yet Armenian Americans throughout the country and the world will come together to pay their respects for the 1.5 million lives that were lost. I want you to talk to me about what happened a few months back towards the end of last year in 2019 and the significance and the importance of passing the recognition of the Armenian genocide in the House and in the Senate. First of all, I certainly want to salute the community, and I appreciate that both here in the Northeast, particularly on Times Square and out in California, we joined together to ensure that we never forget and that we are committed to the memories of all of those whose lives were lost during the Armenian genocide. I have been a supporter of the Armenian Genocide Resolution when I was in the House of Representatives. I've been introducing it every year since 2006 when I came to the Senate. But I just decided that the opportunity to make it happen was most propitious this last year, even though I've tried before unsuccessfully. But the dynamics of the United States relationship with Turkey and Turkey's improper conduct on a whole host of issues gave way to the opportunity to drive the moment for the Armenian Genocide Resolution to finally be recognized. It wasn't easy. It took me going not once, not twice, but 4 times to the Senate floor to seek what we call unanimous consent. There's only 2 ways for a resolution to pass in regular order, where there's a vote cast. But for that, you have to have the majority leader put the resolution on the floor for a vote. We weren't able to do that. The other way is to go ask for unanimous consent, and that's what it means. It means of the 100 senators, everybody has to agree and no one can object. If one person objects, then you can't move forward. Well, I went down 4 times, and each time I had an objection from one of my Republican colleagues. And it wasn't until I went through the history of the genocide each and every time to have them understand what they were objecting to, that finally on the 4th time in December of last year, for the first time ever,
the United States Senate passed the Armenian Genocide Resolution. It must have been emotionally, physically, and just mentally draining to go through something like that. You've been working on this, as you mentioned, for many years, and this time around, you had to go back a number of times. How did you keep going? Did you get discouraged? Did you think this isn't going to happen? What kept fueling that fire within you to keep pushing forward? Well, New Jersey's home to a fair number of Armenians, and I have listened to their histories. My fiance is Armenian, and I have listened to her family's history and one of the family members during that period of time. My commitment to history and to the truth. And so I felt, as I have in other occasions on other issues, that the truth needed to be recognized by the United States Senate for the nation to stand alongside with other countries in the world that have recognized the genocide. And I understand that some of the greatest challenges I've been able to achieve have not happened instantly. They've taken a long period of time. This was one worth fighting for, and I'm glad that we made it happen in the memories of all those 1.5 million who were lost. Senator, you mentioned your personal connection, obviously, to the Armenian community. Talk to me about that moment when the resolution did pass. You got very emotional. You were moved by what had just happened. Can you take me back and talk about how it felt at that moment? Well, as someone who's gone every year to the commemoration on Times Square, who's actually met some of the survivors that are still alive, to listen to the history of those who ultimately suffered during the genocide, and to the families of those who lost loved ones in the genocide, I knew what it would mean to the community to finally have the recognition of the United States government, at least the United States Congress. And so, as in any struggle, when you're working at it for a long period of time, and it finally comes about and justice has been achieved, it's a moment of an emotional outlet. So I was both relieved, enjoyed, but also understanding what it meant to so many who have been waiting for that moment. What's next? Well, what's next is a continuing commitment to commemoration. I hope that while the United States Congress has spoken, I would have hoped that the administration would have embraced the same views. I think that even if you have an ally, you can be honest with that ally, and history cannot be denied. And so we're going to continue to advocate that the administration, this or any future one, ultimately recognizes the genocide officially from the White House. Thank you so much for your time today, and thank you so much for all the work you have done throughout the years and what you were able to achieve in the last few months. On behalf of the Armenian American community, I think I will just extend our deep gratitude to your unwavering support. Thank you so much. Thank you. It was an honor. Talk to me for a moment about why it is so important after all of these years later to continue to talk about this genocide. Well, I think it's important for so many reasons to recognize the truth about our history, the history of the first genocide of the last century, to affirm what took place, to remember the victims, to dedicate ourselves to the prevention of genocide in the future. And yes, it's been a long time, but at the same time, we only just this past year recognized the genocide for the first time in Congress in decades. And, you know, it's a shame for many reasons we can't get together in person this year to march, to gather, to commemorate, but also to reflect on the success that we just had, which so many in the diaspora have fought for decades. And we've had to overcome a lot of opposition. And I think part of why it's important for us to come together, even in a virtual way, is to reflect on the long struggle, the success that it just resulted in, but the work still ahead of us in the face of continuing denial from Turkey and their continuing campaign to deny the facts of history, and the importance of speaking plainly about these tragic events. I don't know that we can be the moral leaders that this country aspires to be if we're going to pick and choose among the
genocides that we're willing to recognize. I think we have to be very blunt and truthful about any genocide, including the Armenian genocide. You mentioned what took place about 5 months or so ago, the historic passage of the resolutions in the House and the Senate. I know this is something you have fought in your career for many, many years, and you have tens of thousands of constituents who have been waiting for that moment, the significance and the importance of that moment. Well, I can tell you, I was just ecstatic that we were finally, after such a long struggle, able to succeed and not only pass the resolution in both the House and the Senate, but get such a phenomenal and bipartisan vote. In the House, over 400 members voted in favor of the resolution, just a handful of opposition. That's such a dramatic change from the past, when we would struggle to see if we could even get to a majority or even have the bill taken up on the House floor. So it was an enormous milestone to reach. There's still work to be done. It is my hope that this is the year that the President of the United States will also recognize the genocide. Now that we have both houses of Congress having done so, the only branch of government remaining in a position to recognize the genocide is the administration, and I hope they follow through and are inspired by what we did in Congress. For you, it has been an interesting journey, I believe, because you have so many Armenian constituents, obviously, so you have an emotional connection to this. The Armenian community, from the very beginning of my political career, welcomed me as a member of the family and brought me into the fold and educated me about the genocide and about Armenian culture and the language and the traditions of the community. And of course, coming from my own background in the Jewish community that has experience with the Holocaust, it was a story I could well understand, and the pain of non-recognition I could also understand from those that would deny the Holocaust. So I immediately had an affinity for the Armenian community and its experience. But it's meant a lot to me to get to know the community and understand how much pain there is associated with the denial of what their families experienced, the loved ones they never knew, the parents and grandparents they lost, the whole sides of their family that were wiped out. And so it was very, very meaningful for me when we finally saw that vote count. In fact, I kept the slip of paper. It was given to me by one of the floor staff that showed the vote in favor of that resolution. And for those who say it's been 105 years, it happened so long ago, let's just move on. What do you say to that? I say, look, the denial of genocide is an ongoing injury. It continues to do harm. And those that commit genocide do so in the hope that they can rewrite history and write it out of the history pages. So we ignore genocide even after 105 years at our own peril. It just makes the likelihood of others deciding they can get away with the most egregious crime against humanity. It increases the possibility others will feel they can engage in that kind of horrific conduct. So it's in all of our interest to recognize the facts of history, and I think to do otherwise continues to victimize those that suffered and their families, but also makes the likelihood of a repetition of genocide against any other people more likely in the future. Congressman Schiff, thank you so much for taking the time. I know you are very busy, and God willing, we can go back to somewhat what normal was. Next April 24th, we will see you on the streets of Los Angeles, along with hundreds of thousands of others, for the March for Justice to continue. I look forward to 2020. it. Thank you. Be well and stay healthy. You as well. Hi everyone, and welcome to the inside of my home. I'm Roxy Carpadian. I just finished anchoring a 3-hour live broadcast from this random room in my house. No, I'm not at the Fox 11 studios. As a result of COVID-19, just like many of you, I am working from home, working remotely, adjusting, taking each day as it comes, day by day, just changing our life and our routine and going with the flow the best we can. Many ceremonies on hold, postponed. Life seems to be put on hold for many of us. But there are some things that we must continue to do.
And that is what we're doing this year. Despite what is happening, we as a community are getting together to pay tribute to the 1.5 million Armenians who lost their lives during the genocide. And I think it is just so wonderful and remarkable that though we can't be out in the streets of Los Angeles marching for justice or physically raising awareness in that sense, we're still giving back to the communities that we live in. We're doing some amazing humanitarian work, taking part in wonderful charities, campaigns, and fundraisers as a way to give back and to say thank you. You know, oftentimes one of the questions I get asked by viewers even, and I appreciate the question because they're being honest and they're genuinely curious, they'll say, why push so hard for something that happened so long ago? Well, that's a good question. It's a fair question. Yes, it's been 105 years, but that doesn't change history and the truth and the facts and what happened. I think it is our collective responsibility as a society to always speak the truth and to never forget the past. We learn from the past. We progress from the mistakes made. We honor the past. That is what we have continued to do as a diaspora throughout the world, and we will continue to do this year. But again, this time around, we're focused on giving back and saying thank you. It's all about humanitarian work. So please take part and be involved the best you can, and as a way to pay tribute to those lives that were lost. Next year, God willing, things will be different and we'll be together once again. We will come together once again physically and we will continue our mission. But let's continue to raise awareness, which is probably the most important thing, to educate and to spread our story. خوشان اسکر زرک نجوور یک ما شد آشنا بدر خوشان اسکر زرک نجوور یک ما شد آشنا بدر سلطان گذر جنجل مزی زرچیلا
Հարգելի հայրենակիցներ, թողարկումը շարունակում ենք հատուկ քննարկումով 2019 թվականը հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացում կարևոր ձեռքբերման տարի էր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի եւ ներկայացուցիչների պալատի կողմից ընդունված զույգ բանաձևերը քաղաքական կարևոր ձեռքբերում էին ամբողջ աշխարհի հայության համար։ Այս թեմայով քննարկման համար մեզ են միացել հայոց ցեղասպանության ոգեկոչման հանձնախմբի 3 ներկայացուցիչներ, Արևմտյան Ամերիկայի հայ դատի գրասենյակի գործադիր տնօրեն Արմեն Սահակյանը։ Արմեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Մեզ հետ է նաև հայ-ամերիկյան խորհրդի ներկայացուցիչ Գրիգոր Մոլոյանը։ Գրիգոր, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մեզ հետ է նաև Ամերիկայի հայկական համագումարի ներկայացուցիչ Միհրան Թումաջյանը։ Միհրան, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն այս հարցին համար։ Ձեզ ևս շնորհակալություն։ Քննարկման թեման շատ կարևոր է, հատկապես այսօր, երբ մենք տանը մեկուսացած աշխարհին մեր խոսքն ենք ասում ու նաև հայերին, մեր ամենամեծ ոգին ենք փոխանցում ու միասնականության գաղափարն ենք փորձում մանրամասնորեն քննարկել։ Արմեն, այս բանաձևերը ընդունվեցին շատ կարևոր պահի, բայց եւ կարևոր հետևանքներ ունեցան։ Ինչ կարող ենք այսօր մենք քննարկել եւ արդյունքները դիտարկելիս ինչին ենք հանգում։ Միանշանակ անցյալ տարվա բանաձևերը գրեթե միաձայն կերպով թե ներկայացների պալատի եւ թե սենատի կողմից անցան եւ դրանով Ամերիկան կարելի ասել վերաճանաչեց հայոց ցեղասպանության պատմական իրողությունը, հաշվի առնելով այն հանգամանքը, իհարկե, որ 105 տարի առաջ Մերձավոր Արևելքի ամերիկյան հանձնախմբի շնորհիվ կարողացան փրկվել 132,000-ի հասնող հայ որբեր, դրանով իսկ կարելի ասել, որ Ամերիկան ճանաչեց իհարկե հայոց ցեղասպանության իրողությունը առաջին անգամ հենց հասնելով հայոց ազգի փրկությանը։ Իսկ ինչ վերաբերում է բանաձևերին, իհարկե բանաձևեր ունեն 3 կարևոր մեխեր։ Դրանցից առաջինն այն է, որ Ամերիկայի կառավարությունը որպես պաշտոնական քաղաքականություն ստանձնում է հայոց ցեղասպանության ամենամյա ոգեկոչման հանձնառությունը։ Նաև Ամերիկան այլևս չպիտի որևէ կերպով դասվի այն պետությունների շարքին, որ շղթում է հայոց ցեղասպան իրողությունը կամ այլ ցեղասպանություններ ևս, եւ երրորդ իհարկե դա կրթության կարևորություն է, որով ամենակառավարությունը այս բանաձևերից հետո պետք է պաշտոնապես խթանի նաև հայոց ցեղասպանության եւ այլ ցեղասպանությունների հանրային կրթությունը դպրոցներում եւ այլ վայրերում, որպեսզի կարողանանք ապագայում կանխարգելել նման ոճրագործությունները։ Շնորհակալություն Արմեն։ Գրիգոր, շատ կարևոր է այստեղ կրթական հատվածի դիտարկումը նաև, որովհետև այսպիսով երիտասարդ սերունդը շատ ավելի մանրամասն կարող է ծանոթանալ հայոց ցեղասպանության իրողության եւ դրա հետևանքների հետ։ Ինչ է սա տալու ապագայում ամերիկաբնակ երիտասարդներին։ Կրթության հարցը շատ կարևոր է։ Հայ-ամերիկյան խորհուրդը աշխատում է այլ ուրիշ հայկական կազմակերպությունների հետ եւ մենք մշակում ենք այդ կրթության ծրագիրը, որը տարածելու ենք ԱՄՆ-ի ամեն մի նահանգների մեջ։ ԱՄՆ-ի նոր սերունդը, երիտասարդը, ուսանողը պետք է ոչ թե միայն երկրորդական վարժարանում, այլև նաև համալսարաններում իմանա, ուսումնասիրի հայոց ցեղասպանության տվյալները։ Հայոց ցեղասպանության ուրեմն այդ ցավալի դեպքը պետք է ամեն մի ԱՄՆ-ում աշակերտ լավ ճանաչի, իմանա, որ ապագայում պատմությունը նորից չկրկնվի։ Եվ ոչ թե մենակ հայոց ցեղասպանության տվյալները պետք է իմանան, այլև նաև այլ ուրիշ ցեղասպանություններով։ Երբ որ նոր սերունդը ուսումնասիրի հայոց ցեղասպանության ուրեմն մանրամասնությունները, նրանք կլինեն ավելի ամրված եւ ավելի ուժով երիտասարդներ, որոնք կարող են պաշտպանել հայ ազգը եւ հայ ժողովուրդը։ Շնորհակալություն Գրիգոր, այստեղ ես ուզում եմ Մենենդեսի խոսքերից մեջ բերել, որ բանաձևերից մեկի ընդունման ժամանակ նա ասաց. երախտապարտ եմ, որ այս փաստաթուղթն ընդունվեց այն ժամանակ, երբ մեր կողքին դեռ ցեղասպանությունը վերապրած մարդիկ կան։ Միհրան, այս խոսքերը նաև ենթադրում են, որ ժխտողական քաղաքականությունն ապագայում հնարավորինս կթուլանա այն իմաստով, որ գիտակցական մակարդակի բարձրացումը կրթական ծրագրերի կիրարկման շնորհիվ հնարավորություն կտան ավելի կիրթ եւ ավելի պատրաստված երիտասարդների սերունդ դասյարակել։ Ինչին կարող է հանգեցնել ժխտողական քաղաքականությունը եւ այս բանաձևերը որքանով կարող են դա թուլացնել։ Իհարկե բանաձևերը մեծ բարոյական եւ սիմվոլիկ նշանակություն ունեն հայոց ցեղասպանության
իրազեկման եւ հայոց ցեղասպանության ուրեմն լուսաբանման աշխատանքի մեջ բանաձևերը թեև օրենք չեն, I think they are not law, ինչպես կոչում են կոնգրեսում, բայց եւ այնպես ունեն այդ ուշքնությունը, ունեն այդ ուրեմն կարևորությունը, որ մենք կարող ենք իհարկե օգտագործել մեր նպատակներին հասնելու կրթական ոլորտից ներս, ինչպես որ Գրիգորը նշեց, նաև իհարկե կարող ենք օգտագործել որպեսի ուրիշ պետություններ, մանավանդ արևմուտքի մեջ ուրեմն կնքեն նույն օրինակը, ինչ որ ներկայացուցիչների պալատը եւ ծերակույտների տունը, ծերակուտականները կնքեցին շատ ուրեմն մեծ մասշտաբով հոկտեմբերին եւ դեկտեմբերին անցյալ տարի։ Դրա համար նշանակությունը բավական ազդեցիկ հուսով են կլինի մանավանդ արևմտյան մի park երկրներում, որտեղ դեռևս չի ճանաչված հայոց ցեղասպանությունը։ Շնորհակալություն Միրյան, շատ կարևոր էր, որ այս բանաձևերը 2019-ին քաղաքական հաղթանակ կարծես թե դարձան մեզ համար, բայց հատկանշական է, որ 2019-ը նշանավորվեց ոչ միայն այս բանաձևերով։ Ես ուզում եմ նաև առանձին անդրադառնանք այն ծրագրերին, որոնք նշանավորեցին անցնող տարին եւ դեռ պիտի արժևորվեն առաջիկայում։ Արմեն։ Ինչ ծրագրի մասին ենք խոսում։ Այս մասը ես կխնդրեմ մեր մոնտաժողը մոնտաժի, որ երկար չկրկնենք, ուղղակի հիմա ուզում եմ 2019-ին դրանցից բացի ուրիշ ինչ ձեռքբերումներ եք ունեցել, դրանցից խոսանք, որոնք հետագայում նաև շարունակական կլինեն եւ ավելի արդյունավետ։ Միայն այդ թեմայից չխոսենք, էլի։ Այս թեմայի շուրջ զրուցելուց իհարկե նաև կարևոր է նշել նահանգային մակարդակներով կատարված աշխատանքը։ 2019 թվականին մենք արդեն կարողացանք հասնել նրան, որ ԱՄՆ 50 նահանգներից արդեն 49 պաշտոնապես ճանաչել են հայոց ցեղասպանության իրողությունը եւ դատապարտել են, այսինքն նահանգային մակարդակով եւս շատ կարևոր է այս աշխատանքը, որպեսզի առաջ տարվի, իսկ մասնավորապես Կալիֆոռնիայի պարագայում իհարկե նաև հատկանշական է այդ divestment օրինագիծը, որով Կալիֆոռնիան նահանգապետը ստորագրեց այն որպես Կալիֆոռնիայի պաշտոնական օրենք, այն պարագայում, երբ ԱՄՆ ֆեդերալ կառավարությունը ուրեմն սանկցիաներ կիրառի Անկարայի դեմ հայոց ցեղասպանության շղթման առումով, Կալիֆոռնիան նույնպես արդեն իր կողմից ֆինանսական բոլոր այն միջոցները, որ ներդրվել են թուրքական պարտատոմսերում եւ այլ կառավարական ֆինանսական արժույթներում պիտի դուրս բերվեն, այսինքն սա էլ շատ կարևոր ուղերձեր, որ ուղղվեց Կալիֆոռնիայի կողմից, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Կալիֆոռնիան տասնամյակների ընթացքում երևի առաջամարտիկներից է մարդու իրավունքների առաջմղման առումով, եթե նաև հաշվի առնենք օրինակ նույն հարավային Աֆրիկայի հանրապետությունում կատարված այդ ուրեմն իրողությունների դեմ, apartheid սիստեմի դեմ, Կալիֆոռնիան երևի աշխարհում առաջիններից էր, որ սանկցիաներ կիրառեց եւ դրանով ուրեմն վերջ տրվեց այդ ռեժիմի գոյությանը, այսինքն շատ կարևոր է, որ Կալիֆոռնիան որպես աշխարհի 5-րդ ամենախոշոր տնտեսությունը այսօրվա օրով, որ իր դիրքորոշումը պաշտոնապես նույնպես հայտնի այս առումով, իսկ այլ ծրագրեր նաև որ կարող եմ նշել իհարկե դա Արցախի ճանաչման եւ Արցախին տրամադրվելիք օգնության աշխատանքներն են, նաև ԱՄՆ ֆեդերալ կառավարության կողմից Հայաստանին հավելյալ ուղղված ուրեմն ֆինանսական օժանդակություն, այսինքն աշխատանքները տարվել են շատ տարբեր ուղղություններով, ինչպես նաև իհարկե մեր ներհամայնքային աշխատանքները եւս, այստեղ նաև հատկանշական է եւ կուզեմ առանձնակի կերպով շեշտել նաև մեր այլ քույր համայնքների հետ սերտ համագործակցությունը, դրանց թվում նաև ունական, ասորական, հրեական եւ այլ կազմակերպությունների հետ նույնպես շատ կարևոր է, որ մեր համայնքը ավելի սերտորեն համագործակցի այս համայնքների հետ եւ այդ առումով եւս բավականին մեծ առաջընթաց ենք ունեցել եւ իհարկե նախատեսում ենք այս հարաբերությունները գնալով ավելի խորացնել եւ ավելի ռազմավարական մակարդակի բարձրացնել։ Շնորհակալություն Գրիգոր, 2020 թվականը յուրահատուկ էր հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման մասով եւ ինչ կարելի է ակնկալել այս տարի իրականացվելիք ծրագրերի առումով եւ ընդհանրապես հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման միջոցառումներից զատ ուրիշ ինչ աշխատանքներ կտարվեն առաջիկայում։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործունեությունից բացառած
Հայ-ամերիկյան խորհուրդը աշխատում է ԱՄՆ-ի ականաձերծման ծրագրով։ Ականաձերծումը շատ կարևոր է ոչ թե միայն պաշտպանելու մեր զորքերը սահմանների վրա, այլև նաև մեր քաղաքացիները, որոնք ապրում են սահմանի մոտ։ Ականաձերծման ծրագիրը այս վերջի կորոնավիրուսի պատճառներով ցածրած էր, բայց հույսով ենք, որ շուշուտ այդ ծրագիրը կշարունակվի առաջ։ Նաև շատ կարևոր է մեզ համար Արցախի անկախության ճանաչումը։ Ինչպես գիտեք, Կալիֆոռնիա խորհրդարանը այս վերջերս ճանաչեց Արցախի անկախությունը, եւ մենք հույսով ենք, որ այլ ուրիշ նահանգներ կճանաչեն Արցախի անկախությունը եւ նաեւ ԱՄՆ-ի դաշնակցային կառավարությունը։ Դրանից զատ մենք շարունակում ենք գործակցել ԱՄՆ-ի խորհրդարանի անդամների հետ, կառավարության հետ, որ ԱՄՆ-ն շարունակի իր ֆինանսական օգնությունը Հայաստանի կառավարության։ ԱՄՆ-ն ու Հայաստանը միշտ ունեցել են շատ լավ կապեր եւ հույսով ենք, որ այդ կապերը կշարունակվեն մինչեւ ապագա։ Շնորհակալություն։ Միհրան, նշված բոլոր ծրագրերում ու նախաձեռնություններում շատ կարևոր է հայկական սփյուռքի դերը, բայց ստեղծված համավարակի պայմաններում մի քիչ ավելի դժվարանում է սփյուռքի դերակատարությունը գնահատելն ու արժևորելը։ Այս տարի ու ընդհանրապես նախատեսված ծրագրերի ընթացքում հայկական սփյուռքի տարբեր գաղթօջախների աջակցությունը որքանով կարելի է ակնկալել եւ ինչ կարելի է սպասել։ Շատ լավ հարց է, գիտեք, այս համաճարակի ժահրի հետևանքով բոլորս էլ ավելի վիրտուալ, ավելի ուրեմն տարբեր տեխնոլոգիական միջոցների շնորհիվ կարողանում ենք դերևս ուսուցանել ուրեմն ընդհանուր համայն ժողովուրդը, ոչ միայն հայ ժողովուրդի իհարկե, բայց ոչ հայեր, հայոց ցեղասպանության իրողության մասին, մեր ուրեմն անցյալի մասին, մեր պատմության մասին եւ մեր ուրեմն դադի մասին, բայց եւ այնպես արիթ է ստեղծվել հիմա, քանի որ այս վիրտուալ իրավիճակի մեջ ենք, որ տարբեր ծրագրեր ուրեմն դասավորենք եւ ներկայացնենք, ինչպես որ հիմա հայոց ցեղասպանության ողջակոչման հանձնախումբը կատարում է այս օրերին իհարկե դրամահավաք կա Facebook-ի միջոցով սկիզբը կոչեցինք ուրեմն 1.5 միլիոն տաշ 1.5 միլիոն նահատակների հիշատակին մեր սուրբ նահատակների հիշատակին իհարկե մի քանի օր առաջ անցանք ուրեմն այդ կետը 1.5 միլիոնը անցել ենք եւ երկու անգամը հուսով ենք պիտի հասնենք երկու անգամը, այսինքն 3 միլիոն ճաշ փորձում ենք հատկացնել անոթի ամերիկացիների, ովքեր բավական տուժել են այս կորոնավիրուսի հետևանքով։ Ուրեմն այդ ամենը կատարվում է Facebook համատեղ ուրեմն հարթակի միջոցով եւ ասեմ նաեւ որ սա ողջունելի է ոչ միայն Կալիֆոռնիա հայության կողմից, այսօր իմացանք, որ Ֆիլադելֆիա եւ Բոստոն այնտեղ ուրեմն կոալիցիոններ կան հայոց ցեղասպանության ողջակոչման հանձնախմբեր, իրենք էլ միանում են մեզ, դա այսօր առավոտյան իմացանք, իրենք էլ ուրեմն նվիրատվություն են տվել եւ պիտի մասնակցեն տարբեր ձևերով նաև գովազդ անելով այդ բիլբորդների միջոցով զորօրինակ որպեսի ամերիկացիներ իրազեկ լինեն մեր պատմության մասին եւ նաև ուրեմն այս ծրագրի մասին որ ամերիկահայեր կարողացան առնվազն 3 միլիոն ճաշ ապահովել ուրեմն ամերիկացիների համար ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերին Շնորհակալություն պարոնայք, շնորհակալություն այս զրույցի եւ տեղեկատվության համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ խոսում էինք հայոց ցեղասպանության հանձնախմբի ներկայացուցիչների հետ ու քննարկման թեման շատ կարեւոր է։ Ծրագրեր, որոնք ստեղծված իրավիճակում նույնիսկ մեր հայրենակիցները հայկական սփյուռքի առանձին գաղթօջախներ ներկայացնում են ամբողջ աշխարհին։ Այս պահի համար այսքանը, եւս մեկ անգամ շնորհակալություն իմ զրուցակիցներին, իսկ մենք թողարկումը շարունակում ենք կարճ ընդմիջումից հետո։
The movie Promise and the theatrical release of the movie was significant. And it wasn't just the movie. It was the fact that the movie stood on the shoulders of so many documentaries, books, testimonies, stories, and activism by so many for so many decades. To chip away at the wall of denial, trying to get through to the American people on the popular level, on the cultural level, and on the political level. One of the people who worked on the movie, The Promise, says the movie created a cultural earthquake that created a paradigm shift. This is for the exterior of the church. Right. To put in front of the... Beautiful. Dr. Carla Garabedian on the set of Intent to Destroy, the documentary that captured the making of the movie The Promise. This is the first reading ever of The Promise. Garabedian was an associate producer and a historical consultant. Were not given food and water, so people died. It was a first example of people being moved. Eric Israelian and Terry George, the director, they really wanted it to be as historically accurate as possible. Because not only is that the right thing to do for a movie of such a grand scale, but we knew it could be picked apart by opponents. In 2015, she says, with the release of the movie came the changing of the tide. It was so many steps along the way that led to the critical mass. And the critical mass was that moment in 2015 when you had a number of well-known people say things. And I think not least what followed that very significantly, where Germany recognized its role, its complicity in the Armenian genocide, which happened in 2016. For me, that was huge, because here we have an ally of Turkey at the time, an ally who it took all this time for that to happen, but it happened and it was significant. I would maintain its critical mass. That could not have happened with all the things that happened before, including the movie. I think that movies like The Promise, they basically communicate our story to a non-Armenian audience. And that's so important. We, within our own community, we know the stories, although it's important for us to understand what happened. That is certainly true, and there's an obligation to keep telling our children and grandchildren what happened, and to remind ourselves that there's still many questions that need to be answered about the genocide. But put that to one side, we still need to tell our story to a non-Armenian audience, an international audience. And in doing that, we not only reaffirm our identity as Armenians, but we reaffirm the cause and the demand for justice. And I think this is very important, that it's not just us saying it, it is others saying it. And getting emails from people. I just got one this morning, actually from a British man who used to be a neighbor of mine. He said, I just watched The Promise last night. And he wanted to know about this and that and the other. And he said at the end of this, he said, I can't believe the Turks are still denying the genocide. Now that response is exactly what we wanted to have happen, that people educate themselves, do a little research and probably try to find out things after they see the movie, and then have this very strong feeling that something is left to be done. Something is left to be done, and that thing that is left to be done is recognition. So you can't quantify how much that matters in our outreach to the international community. There's a strong body of evidence, certainly by what they did, to show that that was their intention. The film changes the narrative of how history is told. If making the film was the beginning of starting a conversation among non-Armenians, using the film effectively as a tool to educate students in schools is the journey necessary to changing hearts and minds. Armenian? I should have recognized the smell. Infidels up the back. Go. We're at an interesting moment in the United States because many states have mandated the teaching of the Armenian genocide in schools. And that's huge, the big achievement. It's taken
our community activists years to get to that point. But if you're a teacher, what resources do you use in the classroom? That's where Seda Antrakelian comes in. She's an education and outreach specialist at USC Shoah Foundation and has been building supplemental resources about the Armenian genocide that uses oral testimony and clips from the movie The Promise to engage students, teachers in the classroom. In order to extend learning beyond just facts and dates and to really get familiar with understanding the human impact that genocide can have on an individual, on a community, and on the global society. And so by using testimony to tell the story of the Armenian genocide, not only does it engage students, not only does it develop their cognitive abilities, their content knowledge, but it also goes further into developing empathy, social emotional learning, in order for students to be more connected to one another despite differences and see beyond those differences, and also engages them in really recognizing their civic and personal responsibility that they have as individuals in the world. The Armenians were not Turkic, the Armenians were Christian. They've been wanting to get rid of this minority for a long time. Now was their chance under the cover of war. I do think that cultural products like films, like archives, they are constant pressures. When you have allies who are not just Armenian organizations, which are important, but not everything, then you're saying, look, it's not just us saying it. So I think that's been the big shift, that it becomes this humanitarian American issue and European issue and Latin American issue, and even in Japan and China, the testimonies have been shown in China. Why? Because China has its human rights oral histories that are in the Shoah Foundation collection. So, the massacres that happened in the Second World War, there are survivors that are in the collection. So there are ways that we can join hands with countries and groups around the world to fight against genocide. We can't do it just on our own. The more we do that, the stronger we get, educationally, culturally, whether it be in universities, whether it be in the cinemas. In December of 2019, the Senate passed a resolution recognizing the Armenian genocide. For the first time, Congress has formally designated the 1915 mass killings of more than 1.5 million Armenians as genocide. The House approved the measure in October of 2019, but the United States has not yet officially recognized the Armenian genocide. I'm Silva Harapetian. We will get an answer to that question. 1915. The Armenian genocide. The Armenian genocide. Armenian genocide. Genocide. The Armenian genocide of 1915. Recognizing the genocide. In honor of the Armenian genocide. Recognize the Armenian genocide. Genocide is not forgotten. Speaking of the genocide. Genocide. The Armenian genocide. The Armenian genocide. Mark, in the Armenian community, April 24th means one thing, and that means it's time to put the Armenian genocide back into the spotlight. He did promise to recognize the Armenian genocide, and he failed to deliver that promise. Enough is enough. Today, the Turkish Prime Minister sent his condolences to the Armenians.
for the inhumane events. Languages can be rich with words and synonyms. Even so, very soon the leaders in Washington, Ankara, and elsewhere will be incapable of generating new synonyms for the Armenian genocide, thus sending them into a lexical crisis. Enough is enough. Ուզում եմ բոլորիս անունից վստահեցնել թուրքական կառավարությանը, որ եթե հարկավոր լինի հայ ազգը կպայքարի ևս 100 տարի, որպեսզի վերականգնի իր պապերի արյունով ներկված հայկական հողերը։ Ուզում եմ մեկ անգամ ևս վերահաստատել Միացյալ հայ երիտասարդների ուղերձը թուրքական կառավարությանը եւ այն քաղաքական գործիչներին, որ ձևանում են, թե իբրև մեզ չեն լսում։ Եղել են, կան, լինելու են, պահանջելու են եւ մեկ օր վերականգնելու են։ Մեկ ազգ, մեկ պահանջ, մեկ նպատակ։ Այսօր Հայաստանում եւ Սփյուռքի տարբեր անկյուններում հայ ժողովուրդը միասնական կերպով նշում է հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը։ Միացյալ հայերտասարդներ կազմակերպության բոլոր անդամների, հովանավորների եւ համակիրների անունից մենք եւս միանում ենք նշելու մեր 1.5 միլիոն նահատակների սուրբ հիշատակը։ Վերջին 20 տարիների ընթացքում բազմաթիվ ուրիշ ծրագրերի շարքերում պատիվ ենք ունեցել կազմակերպել փոքրիկ Հայաստանի Little Armenia-ի քայլարշավ ցույցը, ողջունելով տասնյակ հազարավոր մասնակիցների, որոնց ձայնը լսելի ենք դարձրել Washington DC-ում։ Եվ պատիվ ունեմ նշելու, որ այս բոլոր ջանքերի եւ մեր համայնքում տարբեր կազմակերպությունների ջանքերի շնորհիվ 2019 թվականին վերջապես ԱՄՆ-ի 2 պալատները ճանաչեցին հայոց ցեղասպանությունը։ Շատ լավ հասկանում ենք եւ գիտակցում ենք, որ այս տարի համաճարակի պատճառով համայնքում տիրում է ճգնաժամ, որը ազդում է յուրաքանչյուրիս կյանքը։ Նույն համաճարակը եւս դժբախտաբար իր ազդեցությունն է ունեցել ցեղասպանության ավանդական ոգեկոչման միջոցառումների ձևաչափի վրա։ Բայց վստահ ենք, որ մեր համայնքը, հայ ժողովուրդը մեկ անգամ եւս արժանապատվով պետք է հաղթահարի այս համաճարակը եւ նման բոլոր մարտահրավերներ եւ ավելի եռանդով, ել ավելի մեծ շուքով մեր գործընկեր կազմակերպությունների, ուսուցչությունների եւ եկեղեցիների հետ միասնական պետք է կարողանանք նշել հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցը 2021 թվականին։ Մենք շարունակում ենք մնալ իրատես, բայց նույն ժամանակ խոստանում ենք, որ մնալ լավատես։ Մեր հայրենիքի, մեր պետության, մեր Սփյուռքի, մեր համայնքի եւ մեր պայքարի ապագայի նկատմամբ։ Շնորհակալ եմ։
Hello, I'm Supervisor Catherine Barger, Chair of the Los Angeles County Board of Supervisors. Every day, our Armenian communities across Los Angeles County remind us of their resilience and strength through the generations. I am proud to join with our community leaders to affirm my commitment to remembering the 105th anniversary of the Armenian Genocide. Though we cannot be together in person, we join in solidarity across Los Angeles County to pay our respects to the 1.5 million innocent lives lost. I remain committed to saying we can never allow another genocide to happen again or accept the denial of the Armenian Genocide. We must all remember this atrocity while looking ahead toward the hope and success of Armenians for years to come. As I have every year, Los Angeles County declared April as Armenian History Month to pay homage to the legacies of Armenians throughout history and in our communities today. During the worldwide crisis we're facing, we look to the Armenians as a reminder of the importance of advocating for justice. Though we are apart, we stand together with our united voice. May we all hold true the lessons we've learned from our Armenian friends and neighbors and persevere in unity, as they have for generations. Hello, I'm Mayor Eric Garcetti. I hope you and your loved ones are staying healthy and safer at home during this global pandemic. This year, we're not able to come together for our annual March for Justice. And this year is significant because it marks the first since the U.S. Congress recognized the Armenian Genocide after decades of silence. But even though we can't march together, one thing will never change. Los Angeles is a city of belonging and home to so many people who fled war and genocide, and their children and grandchildren and great-grandchildren who have built a better life for their families here. And this city will never, and has never, denied or downplayed the Armenian Genocide. We'll keep working to make good on those two sacred words, never again. Baikar, Baikar, Minche Verch will fight to the end. Strength and love, Los Angeles, and all my blessings to you. Good afternoon. I'm State Senator Anthony Portantino. I'm proud to represent the 25th State Senate District, home to the largest Armenian American community of any legislator in the country. I'm also very proud and
solemnly add my voice today on April 24th to join the greater Armenian community of Los Angeles County to properly commemorate this day as a day of remembrance. We should also send our deep appreciation to Washington, which this year took historic votes in both the House and the Senate to properly and appropriately commemorate April 24th as a day of genocide. This historic vote took place because of activists, many of whom are in California, who took the trip to Washington to advocate for decades to make sure that our Congress and our Senate did the right thing. Our own Congressmember Adam Schiff led that fight. We should thank him for his decades-long effort to bring recognition properly to genocide and to end denial from the Turks. I'm proud to represent this vibrant community. I solemnly add my voice to the commemoration and the prayers of this day, and for my family, to all of the descendants of the horrific murder of 1.5 million Armenians at the hands of the Ottoman Turks. I say God bless you on April 24th. Բանձալի ասկիս հարազատ հայորդիներ, 2020 թվականի այս տարվան 24 ապրիլի մեր մեգուգես միլիոն նահատակներուն հիշադակին նվիրված ցերնարները արդասովոր երևույթ կստանան։ Արդարև գիսելով ամբողջ աշխարհի ցավն ու դարաբանքը բարդատրված կորոնա ժահրի հետևանքով գանք արած են բոլոր ոգեգոճման հավաքույթները։ Սակայն մեր հայասկին ապրելու եւ հանուն արդարության բայկերելու շունչն ու ոգին բնավ երբեք չեն գրգած ոչ նահանջած անցյալին եւ ոչ ալ պիտի ընկրկի ու նահանջե ներկայիս եւ ապակային։ Հայ մտքի հնարամտությամբ այս տարի հայոց ցեղասպանության ոգեգոճման բոլոր հանձնախումբերը ըլլա արևմտյան ափին վրա ըլլա արևելյան ափին իմիքալով մտահղացում ունեցան միասնապար իրակորձելու շնորհակալություն Ամերիկա վերնակրով ծրագիրը, որուն հետևանքով 1 միլիոնի ավելի ջաշապաժին հատկացվեցավ Ամերիկայի գարիքավոր ընտանիքներուն։ Մեր ասկը ցավ տեսած է, մեր ասկը դարաբանք տեսած է եւ գիտե ինչ կնշանակե զրկվել։ Եվ անոր համար է, որ մեր երդասարտները այս շատ քեղեցիկ գաղափարը ունեցան, որովհետեւ մենք ասկ մնենք, որ կհավատանք հարուցյալ Քրիստոսին։ Մեր Աստվածը հարություն արած է, գենտանի է, կյանք ունի եւ կյանք կբարգեւե, եւ հարուցյալ Քրիստոսի հավատքին վրա հիմնվելով է, որ մենք կգանքնենք եւ կգադարենք մեր արդար բանջկները։ Աստված թողորտնե ծեր ընտանիքի բոլոր անդամները եւ բահե հարուցյալ Քրիստոսի շնորհքով ամեն։ Բադվաժան հայրենիներ կորոնավիրուսի համաշխարհային փունույթ ստացող անողորմ ու մահասպյուր համաճարակի պատճառով հայկական ցեղասպանության 105-րդ ամյակը պիտի հիշադակենք եւ ոգեգոճենք մեր բնակարաններու մեջ։ Հայու թշնամին իրականության մեջ համաճարակյան մտաբատկերով անկուտ եւ թիվային իղծերով եւ միջոցներով փորձեց հրգիզել հայգազյան բոլոր եկեղեցիները եւ արմադախի լնել հայգազյան վարժարանները, որբեսի մեկ անգամ ընդմիշտ հայուն անունը փնաչնչվի քարդեսի երեսին վրայեն։ Սակայն երբ արյունոտ յաթաղանը հասավ հայուն հարության հավատքին, թշնամին չգրցավ անդրադառնալ, որ հարության հավատքը չմեռնիր, հապա կմեռցնե։ Հարության հավատքը չի թաղվիր, հապա կգենթանանա։ Հարության հավատքը չի մոխրանար, հապա գաբրի հավիտյան։ Այսօր աշխարհի ամեն ձակերուն կլսենք հողանչումը հայգազյան եկեղեցիներուն։ Այո, հրավերը բադարակի եւ բաշտամունքի։ Մենք ուրախ ենք, որ
հայ ժողովուրդը գշարունակե իր արշավը մինչև հայ թադին իրականացումը անոր համար եկեք միասիրտ եւ միահամուր ցերկ-ցերկի դալով եւ գադարյալ միասնականությամբ շարունակենք մեր ընթացքը մինչև որ ականադեսը լանք աստվածային հրաշքներու մեր հայ թադի նկատմամբ ու աստված բահեցես աստված օրհնեցես անուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն Հանգչեցեք տուգանթոր նահադակ եղբայրներ մարդի մեջ ահավոր տուգինգակ գարևեր փայծեր սուրբ հիշադակ հայության հոգվույն մեջ եղբայրներ նահադակ գաբրիցարդ ուրամ շեջ հանգչեցեք տուգանթոր նահադակ եղբայրներ մարդի մեջ ահավոր տուգինգակ գարևեր ու անով ոգևոր սերունդներ հայկական բիտքալեն ծեր ջամփով թեպի լույս աբական հանգչեցեք տուգանթոր նահադակ եղբայրներ մարդի մեջ ահավոր տուգինգակ գարևեր հանգչեցեք տուգանթոր նահադակ եղբայրներ Շարունակում ենք թողարկումը, հարգելի հայրենակիցներ, որքան էլ այսօր բարձր լինի հայրենասիրական ոգին, այնուամենայնիվ տանը մնալը պարտադիր է։ Հիմա ուղիղ տեսակապով մեզ է միացել Լոս Անջելեսի քաղաքապետարանի արտակարգ իրավիճակների բաժանմունքի տնօրեն Արամ Սահակյանը։ Բարև ձեզ, պարոն Սահակյան, շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն այս առիթին։ Պարոն Սահակյան, նախորդ տարիներին ձեր անմիջական պատասխանատվության տակ է եղել Լոս Անջելեսում անցկացվող հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման հանրային միջոցառումները, բողոքի ակցիաները, ցույցերը, մասնավորապես հասարակական կարգի պահպանման ու անվտանգության տեսանկյունից այդ տարիներին բավականին մեծ աշխատանք է կատարվել։ Ինչ կարող եք ասել, որքանով էր առանձնահատուկ անցնող տարվա այդ ամբողջ երթը եւ հանրային միջոցառումների ընթացակարգը։ Ասեմ նախ թե բոլորնից միասին գործունեություն կատարեցինք, որ աս ցույցերը եւ ելույթները կովկովի բերել անշուշտ ամենամեծը 100-ամյակն էր, եթե գիշեք 3-400 հազարի ավելի ժողովուրդ հավաքվեցավ կովկովի անշուշտ աս ցույցերը կովկովի բերելը թյուրին բան չէ logistics of these events are very complicated շատ խրթին են եւ ամիսներ գործունեություն պետք է դարվի որ հաջող ելույթ ունենան դժբախտաբար այս տարի չպիտի կրնակադի կանել այս դրության պատճառով այս պանդեմիկին պատճառով միակ գործիքը որ ունենք որ կրնակ բայկարիլ աս անդանելի հիվանդության դեմսեմ
անալ դուն մնալն է safer at home որ չի դարազենք ուրեմն ինչպես գիտեք քաղաքապետության LA County-ի directive-ը մինչև մայիս 15 հետաձգվեցավ եւ ես չեմ դեսներ թե ադգի առաջ բիդի փածվի so բիդի ուզեի գոչ ուղել բոլոր երդասարության բոլոր հայության որ այնքան որ գուզենք դուրս ելալ որ հիշենք մեր հիշենք չարտը եւ փողոքենք Թուրքական Ղարաբաղյան թեմ եւ գոչ ուղենք ամերիկյան Ղարաբաղյան որ ընդունին ցեղասպանությունը դժբախտաբար այս տարի չպիտի կրնանքն Պարոն Սահակյան, ընդհանուր առմամբ որքանով են վտանգավոր Լոս Անջելեսի փողոցները կամ մարդիկ որքանով են այս օրերին հետևում անվտանգության կանոններին Այսինքն եթե percentage գուզես 70-ն 75 առ 100 մոտավորապես հետևում են եթե նայիս թիվերը of infected Glendale մեջ, LA County մեջ, Glendale մեջ ամենաբարձրն է բայց այն է որ Glendale մեջ անշուշտ չենք հետևիր որ ինչպես ուրիշ քաղաքներում մեջ կհետևինք որ so գրնա ավելի լավ լալ անշուշտ ավելի լավ գրնան կնել բայց ընդհանրապես մեծամասնությունը ժողովրդին մտիկ կնե Շարունակում ենք նույն թեման, հարգելի հայրենակիցներ, տարբեր տարիների ընթացքում այսօրը տասնյակ հազարավոր հայեր փողոցներում կոչերով ու հանրային միջոցառումներին մասնակցելով իրենց ոգին են ցույց տվել, սակայն 2020 թվականի ապրիլի 24-ը առանձնահատուկ է։ Այսօրը մենք պարտավորված ենք տանը մնալ։ Այս պահին ուղիղ տեսակապով մեզ է միացել հանրային առողջապահության մասնագետ վիրաբույժ Շան Շխրտմյանը։ Բարև ձեզ բժիշկ, շնորհակալություն, որ միացել եք մեզ ու այս զրույցը նաև շատ կարևոր է մեր հայրենակիցներին եւս մեկ անգամ հորդորելու, որ տանը մնան, իսկ թե ինչու համար, խնդրում եմ մեկնաբանությունը դուք ասեք։ Բարև ձեզ, շնորհակալություն առիթի համար, ողջունում եմ բոլորին։ Ինչպես նշեցիք, այս տարի բոլորովին տարբեր դրության մեջ ենք հիշելու ապրիլի 24-ը ինչպես բոլորս տեղյակ ենք այս տարի գիտենք որ ամբողջ աշխարհով տարածված է կորոնավիրուսը եւ գիտությունը ցույց է տվել որ բավականին վարակիչ վիրուս է եւ մենք պետք է հնարավորինս չափ փորձել կանխարգել իր տարածումը հատկապես տարբեր խումբերի մեջ Բժիշկ, իսկ տանը մնացած մեր հայրենակիցներին ինչ դեղատոմս կառաջարկեք, ինչպես հաղթահարեն մեկուսացման հետևանքները։ Այսինքն տունը մնալով ոչ մի prophylactic բան առայժմ չենք կարող առաջարկենք, մնում է մնալ հոգեկանորեն զորավոր, պինդ, ուրախ, միշտ օրինակ մեր ընտանիքի մեջ փորձում ենք գտնենք դրական բաները, որ այս վիճակը ստեղծել է, մեր ընտանիքների հետ փոքր անմիջական ընտանիքի հետ ավելի երկար ժամանակ անցկացնելը, հանգստանալը, կարդալը եւ իհարկե նոր տեխնոլոգիաներից օգտվելով փորձել կապել մեր կապը մեր շրջանակ ավելի լայն շրջանակների, ընկերների, գործընկերների հետ։ Շնորհակալություն բժիշկ, շնորհակալություն նաև այս կապի համար եւ խորհուրդների Հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը հանրային առողջապահության մասնագետ վիրաբույժ Շան Շխրտմյանն էր։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ եւ առողջություն բոլորին։ Ձեզ եւս։ Իսկ մենք շարունակում ենք մեր թողարկումը, հարգելի հայրենակիցներ։ Ամբողջ աշխարհի հայությունը, հայկական սփյուռքի առանձին գաղթօջախներ Մեծ Եղեռնի զոհերի հիշատակը ոգեկոչելու սեփական տարբերակն ունեն ստեղծված իրավիճակի պատճառով։ Այժմ մենք միանում ենք Միջին Արևելք, Լիբանան։ Մեզ հետ ուղիղ տեսակապով կապի մեջ է մեր գործընկեր Լիբանանի Սևան ռադիոկայանի լուրերի խմբագիր մանկավարժ Շիրազ Ջերեջյանը։ Շիրազ, բարև ձեզ։ Բարև։
Բարև Լիբանանեն։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ, ինչ իրավիճակ է այդտեղ եւ ինչ տարբերակով եք դուք որոշել ողջակոչման արարողությունն անցկացնել։ Այո։ Նախ Լիբանանահայության կողմէ ողջունեմ աշխարհասփյուր հայությունը դարբեր շրջաններու մեջ եւ մեզի համարալ հետաքրքրական է այս տարի այս ծևով միանալ ցեզի հետ եւ միասնապար ողջակոչել հայոց ցեղասպանության 105-ամյակը այստեղ Լիբանանի մեջ բարձե կորոնաժահրի կամ կորոնավիրուսի առումով իրավիճակը նույնն է ինչ որ բոլոր երկիրներում մեջ սակայն այստեղ Լիբանանի բարակային անոր վրա գավելնա այլ ճգնաժամը երկիրը գտիմակրավե իր վերջին 30 կամ նույնիսկ 40 տարիներու տնտեսական վատակույն ճգնաժամը եւ այդ շատ ավելի կփարտացնե գացությունը լիբանանցիներուն եւ ներառյալ լիբանանահայության համար։ Ընդհանուր առմամբ այս վիճակի մեջ է որ լիբանանահայությունը կպատրաստվի նշելու հայոց ցեղասպանության 105-ամյակը այս տարի։ Եվ ինչ միջոցառումներ կան նախատեսված ու ինչով տարբերվեց այս տարին միջոցառումների իրականացման առումով։ Բնականաբար ամբողջ աշխարհում հայկական սփյուռքի գաղթօջախները եւս ենթարկվում են տվյալ պետության կարգուկանոնին ու իրավական կարգավորումներին։ Այդտեղ ինչ է կանելու։ Այստեղ այնուամենայնիվ ցերնարգված են հավաքական եւ անհատական տարբեր տեսակի ցերնարկներ, ուրեմն հավաքական առումով ապրիլ 23-ի գիշերն էր, որ առաջին գլխավոր ցերնարգը գազմագերբվեցավ այստեղ եւ Լիբանանահայությունը հայաշատ բոլոր շրջաններուն մեջ գազմագերբեց մոմավարություն իրենց պատշգամբներուն վրա եւ այդ ծևով ինչ որ հարկեցին հիշադակը հայոց ցեղասպանության սրբատասված զոհերուն այս բոլորը ուղիղ գերբով սփռվեցավ մեծիդան ինկիլիգիո կաթողիկոսության Սիլիսիա TV-ին համացանցային TV-ի վրա իսկ ապրիլ 24-ի օրը դեղի կունենան շարք մցերնարկներ այսօր Արավոդյան մեծիդան ինկիլիգիո կաթողիկոսության շրջապակի մեջ գտնվող հայոց ցեղասպանության հուշահամալիրին արչև դեղի ունեցավ սրբատասված նահատակներու նվիրված պատարակ Մեծիդան ինկիլիգիո Արամ առաջին կաթողիկոսի անտիսաբեդությամբ անշուշտ պատարակը տեղի ունեցավ ծևոմը տրմփակ բացի քանի ներկայացուցիչները հայկական միություններու գուսակցություններու եւ գազագերբություններու առաջիկա օրերուն նախատեսված է լիբանանահայ 3 հարանվանություններու օքեվոր բեդերու միասնական աղոթքը նվիրված ցեղասպանության զոհերու հիշադակին Շնորհակալություն Շիրազ, ըստ էության ամբողջ աշխարհում է նույնը հայերը ոգին պահպանել են, բայց այնուամենայնիվ մոտեցումները տարբերվում են։ Ստեղծված իրավիճակն է դա պահանջում, հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ տեղեկացնենք, որ ուղիղ տեսակապով մեզ էր միացել Լիբանանից մեր հայրենակից Շիրազ Ճերեչյանը, ով Լիբանանի Սևան ռադիոկայանի լուրերի խմբագիրն է, մանկավարժ։ Մաղթում ենք խաղաղ օրեր եւ բնականաբար առողջ ու անվտանգ օրեր, մենք շարունակում ենք մեր հատուկ թողարկումը։ Շնամու գնթագոր
կդարից վարսլացիր սևարծիր թևերդ պած լայն թևերդ ու ջիվանուն հովարա խոցված սրտից մուկ արյունը գաթիլ կծորա ավջիվանու կյանքներ հոսում Savo sırtı laim verkit Jairotler anler kadarits varsılatsir sevarzir Teveret pats lain teveret Ucivanun hovara Hi, I'm Congressmember Judy Chu. From here in my home, I want to join all of you in the San Gabriel Valley and beyond in commemorating the 105th anniversary of the Armenian Genocide. This genocide is historical fact. We know from first-hand accounts that the Ottomans attempted to erase the Armenian people and culture. Ultimately, they failed, but not before 1.5 million innocent lives were lost and many more exiled. That is why these annual commemorations mean so much. They are not only chances to remember the lives we lost, but also to come together as a community. It is a community that I have come to know well, with people like Joseph Bibo Manjikian, who was 104 years young when I met him a few years ago. From his wheelchair, Bibo told me about the many family members he lost in the genocide, and it was Bibo I had in mind on October 29, 2019, when the completely unexpected happened. After years of Congress refusing to stand up to Turkey, we finally had a majority ready to vote in support of a resolution recognizing the Armenian genocide. Hello, I'm Congressman Brad Sherman from America's best named city, Sherman Oaks. And for 23 years, I've represented most of the San Fernando Valley in the United States Congress. And for 23 years, I've been a member of the Armenian caucus. And for 23 years, I've been as loud as anyone in demanding that Congress recognize the first genocide of the 20th century. Last year, like every year, I joined with like-minded colleagues in introducing the Armenian Genocide Resolution, but last year was different. Last October, we passed the resolution by an overwhelming vote. And then just 3 months later, the Senate did the same. I want to thank everyone who worked so hard to have that happen, who took a stain off the integrity of the United States Congress, and who helped teach the world about the great crime of genocide and about the genocide that occurred in the Ottoman Empire. Hi, I'm Congressman Harley Ruda from California's 48th Congressional District in Orange County, California.
It is my honor to record this message for the Armenian National Committee of America on the 105th anniversary of the Armenian Genocide. I am proud to represent a large Armenian American community, and I know how important this issue is to many of my constituents. For too long, the United States has failed to affirm the truth about the slaughter of 1.5 million Armenians. Last year, the House and Senate passed House Resolution 296, which would commemorate the Armenian Genocide through official recognition and remembrance by the United States of America, with only 11 members of Congress opposing its passage. There should be no ambiguity. The Armenian Genocide was real, and we stand against those who perpetrate or deny such evil. Now more than ever, we must educate our children about the atrocities committed against the Armenian people over a century ago, and renew our commitment to protecting human rights and human life all across the world. I hope you and your families are staying safe and healthy in these trying times. Thank you. Hi, I'm Congresswoman Linda Sanchez. I hope that you and your loved ones are healthy and safe. I'm proud to stand in solidarity with the Armenian community to recognize the 105th anniversary of the Armenian Genocide. The United States and the state of California have a proud history of helping the victims of the genocide through the establishment of the NER, or Near East Relief. That legacy continues on through the work of the Near East Foundation. Despite our history of compassion, the United States government didn't recognize the genocide for more than a century. During my years in Congress, I have fought to correct that wrong, and last year we won an important victory. Last October, I was proud to vote and help pass the Armenian Genocide Resolution in the United States House of Representatives, and I was pleased that in December of last year, the Senate followed suit. I will fight to make sure that this administration does the same. This tragedy is one of the most painful moments in our world's history, and the denial of this dark chapter in our past is an insult to the millions of victims and their descendants. In addition, denial opens the door for history to repeat itself. We cannot afford to fail to learn our lessons from history, and the United States cannot be complicit in denial. We will never forget. Thank you for all you do in this fight to help us remember. God bless and stay well. Hello, this is Congressman Gil Cisneros, representing California's 39th Congressional District, which encompasses parts of Los Angeles, Orange, and San Bernardino counties. I hope that you and your families are staying safe during these difficult times. Today, though, I want to join the Armenian American community in commemorating the 105th anniversary of the Armenian Genocide. It's important that we honor the victims and survivors of these atrocities and continue to fight for justice. I'm proud to be an original co-sponsor to the House resolution affirming the United States record on the Armenian Genocide. Back in October, I joined my Republican and Democratic colleagues to pass this historic resolution. By formally acknowledging the Armenian Genocide, we honor the memory of the 1.5 million Armenians who were lost. This bipartisan resolution upheld our duty to denounce ethnic violence as well as our responsibility to ensure such a tragedy never occurs again. I was proud to support an amendment that dedicated $40 million for Armenian democracy assistance as well. Now more than ever, the United States must stand strong against hatred and intolerance. We must continue to call out those who deny the Armenian genocide and educate the public about these atrocities. We must continue to be a beacon of hope for those who are seeking peace and justice. And most importantly, we must never forget. Ցեղասպանությունը աննկարագրելի սարսափուսով տարածեց Օսմանյան կայսրության տարածքում բնակվող հայերի շրջանում։ Այդ օրերին էր, որ իր պատմության մեջ նախադեպը չունեցող մեծամասշտաբ օգնության ծրագրով, որն ուղղված էր ցեղասպանության արհավիրքը վերապրածներին։ Եվ այսօր հայերն են իրենց երախտիկը հայտնում Ամերիկային։ Այս օրերին, երբ համավարակի պայմաններում
Գործազրկության աննախադեպ աճի պատճառով նկատվում է նաև պարենամթերքի պակասություն, հայերն իրենց օգնության ձեռքն են մեկնում ամերիկացիներին։ 1.5 միլիոն սննդամթերք։ Կերակրենք Ամերիկային։ Ծրագրի մասին ենք առաջիկա րոպեների ընթացքում խոսելու հենց ծրագրի պատասխանատու Ստիվ Արթենյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արթինյան։ Արև։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ այս կարևոր օրվա եւ այս կարևոր թեմայի շրջանակում։ Ինչ կարող եք ասել, ինչ փուլում է հիմա ծրագիրը եւ որտեղից առաջացավ այս գաղափարը։ As you know, this year we weren't able to do the March for Justice as we do every year. So we were trying to think what we can do that would be very meaningful. And an idea came to the table that we could do something for America, because America, with its Near East Relief Project back in the 1915 through 1930, came through for us. They saved 1,000 refugees. They put 132,000 kids in orphanages, and we're all products of that. So we thought, what a better way to give than to do meals across the country. So we connected with a company, an organization that is very reputable and does a great job. And we were able to set up a meal feeding program across the country. And Armenian Americans throughout the country were very happy with this project. They felt like we were doing something that was very meaningful, and they stepped up. They started to donate. So we had set a goal of doing 1.5 million meals. Today, literally a few hours ago, we hit 3 million meals. We doubled our original goal. What makes this interesting is that when the Near East Relief Project decided to help us during the genocide, they had set a goal of $100,000 for this effort. They ended up eventually raising 1.7 million. I think when you do good things for people, good things happen. Թվերն իսկապես տպավորիչ են ու հատկանշական է հատկապես այն, որ դա ինքնատիպ երախտագիտության եւ արժեվորումի քայլ էր, որը բնականաբար մեծ արձագանք պիտի որ ստացած լիներ։ Ամերիկացիները ինչպես արձագանքեցին եւ ինչ եք ստացել դրա փոխարեն դուք, ինչ խոսքեր կամ ինչ արձագանքներ։ We were very surprised as we were watching the donations come in. We're very surprised that a lot of them were from Americans, a very high percentage. For some reason, we were able to touch something, because it is a time where neighbors help neighbors, and we are part of the fabric of this country. And having said that, yeah, we had great support from the American community. And the organization Feeding America was so impressed with what we did. They helped us with matching funds and some other things, because they just felt like it was such a sincere and honest campaign that had so much meaning behind it that they got behind it as well, and we succeeded. We're not going to stop the campaign. We want to go till April 24th. I know that no matter where we end up, we need it. About 40 million people are fed each year by Feeding America because they have hardship. They've had a 46% increase in demand this year. The lines across the country are heart-wrenching. In fact, we had a large donor contribute to this effort, and he wrote to us that the reason why he did is because he was in Texas and he saw the food lines over there. So he wanted to step up, and he did, and he helped us make this very successful. I think in our story, this will go down as a year that was very meaningful. For the Armenian community to come out and donate 3 million meals, we've touched a lot of lives, and rightfully so, because that's who we are. If you want to do something meaningful on April 24th, get on our website. It's 1915neveragain.org, and make a small contribution, maybe $15.
And thank you for all of you that supported this campaign and made it successful. Thank you very much. Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք 1.5 միլիոն սնունդ, 1.5 միլիոն կյանք ծրագրի պատասխանատու Սթիվ Արտինյանի հետ, իսկ այս պահին հավարտում ենք նրա հետ զրույցը եւ շարունակում ենք մեր օրվա ընթացքը։ The Armenian Genocide was 105 years ago. More than 1.5 million Armenians perished. It is well known by genocide scholars that in 1939, Hitler urged his generals to exterminate members of the Polish race, saying, quote, "Who speaks today of the extermination of Armenians?" History repeating itself. Rwanda, Guatemala, Cambodia, to name a few. History repeating itself over and over again. In an effort to stop and prevent genocide and break the cycle, the USC Shoah Foundation is working to preserve oral history of genocide survivors. A large collection of the testimony is that of thousands of Armenian genocide survivors. I am 98 years old, and today, to this day, I cannot forget any of 7 members of my family, and I have to beg people to believe me. That's what hurts you most. Genocide survivor testimony. It is the job of Manuk Avedikian at the USC Shoah Foundation to preserve, digitize, and catalog the stories, eyewitness accounts that otherwise would be lost. In this pile, they started with their swords and bayonets, killing us boys. There is an immense amount of human suffering. Each survivor, however, like I said, has a unique story. Thousands of Armenian genocide survivor testimonies now at the Shoah Foundation, Avedikian working on building the only searchable database in the world. The first collection of Armenian genocide interviews came from the Armenian Film Foundation, which was founded by J. Michael Hagopian, who was director and a survivor himself. Many American Armenians know of him as he directed the first Armenian genocide documentaries, and a lot of the interviews that he did for his documentaries ended up becoming part of this collection's film archive. And we have 333 interviews from the Armenian Film Foundation, and now we are working on the Richard Hovhannisyan oral history collection, which he's also worked on since the 1970s, just like Hagopian. He eventually gathered over 1,000 interviews, which is the largest a collection of Armenian genocide interviews that we have in the world. There's times where, especially with the recent interviews from Richard Hovhannisyan's archive, some survivors that talk about their journey in detail, and they become my heroes. These people are really resilient. Each one of these Armenians, or each one of these people, has a very unique way of expression. So they have their own dialects, they have their own totally different lives and traditions before this genocide. So if you were to look into like an upper class Black Sea Armenian who's urbanite, and look to a villager from Van, you would get a totally different. These people were from different classes, had totally different backgrounds. And what makes all these survivors the same is you have wealthy people, and then you have people that were already orphaned because of a previous massacre or for other reasons, and they all ended up in the same place. They all ended up on the road to death. It's an experience I wouldn't wish even my worst enemies.
Abedikian says that the heart of fighting denial is large-scale personal testimony that makes it so much more difficult for institutions, organizations, and governments to ignore. He's been archiving thousands of stories, documenting the unthinkable things survivors had to endure, some forced into situations that has haunted them for life. Քուրդերը ադոնց հյուրասիրելու ամեն ձևրեցին, վերջ բերեցին ուրիշ տղակ, նաև ինձ է կանչեցին ներս ախորեն, և այդ պատի տագը դրած էին երկու հատ հրացան։ Այդ երկու հրացաններեն մեկը լեցուն կլա կենտանի փամպուշտով, մեկը դադարկ։ Հրամայեցին ինձ և մյուս տղային, որ երտանք հրացանը վերցնենք, ամեն մեկս մեկ։ Ես վերցրի հրացան առանց գտնելով, թե ինչ է, և նա է վերցրեց, և կույր պաղտես, այնպես եղավ, որ իմ հրացանի մեջ կենտանի փամպուշտ էր, երբ հրամայեցին կրագել, կրագեցի տղանը վար ընկավ։ Ես խելահեղորեն երանի կդայի, որ ես լայի նրա փոխարեն, կույր պաղտես, ես չեղա, նա եղավ, և այդ մղձավ անջի նման մտքիս վրա ծանդրացած է զոր ու գիշեր, 78 տարի անցած այդ դեպքեն, տագավին չեմ մոռանա, միշտ կենտանի է, 68 տարի է, 68 տարի, այդ կրնագիս վրա ծանդրացած է և հոգուս վրա մղձավանջ է դարձած։ Մենակ այն ադենք ազատեմ, երբ ես 6 ոտք խոր կենի տագլա, չեմ կարող կենտանիքյանց մոռանալ։ Making Schindler's List was an experience that truly changed my life. The Shoah Foundation is a nonprofit organization that was founded by Steven Spielberg after the filming of Schindler's List in 1994. How did you survive? He decided to gather testimony from tens of thousands of Holocaust survivors. The project grew to include oral history of other crimes against humanity around the world. It is now the largest oral history archive that is being put into a visual history archive. The work that we do at the Shoah Foundation is to try to promote interdisciplinary study of genocide through testimony. As we know, each genocide experience is unique and its own thing, but it's undeniable that there's so many common trends among all genocides. Among the Guatemalan genocide, the Holocaust, like what happened in Rwanda against the Tutsi, and the Armenian genocide, there's so many common trends of why perpetrators do what they do, the economic components, the types of violence. Like the Visual History Archive provides significantly easier access to do comparative genocide research. I know that the work that we do provides the platform to make genocide prevention just a little easier. As difficult as this topic is, as difficult as nationalism and bigotry and racism is in the world. I'm Silva Harapetian. Արյունով գրված 1915 թվականը համաշխարհային պատմության էջերից չի կարող ջնջվել։ Տանը մեկուսացած թե քայլերթով միևնույն է, մեր ոգին անկոտրում է, եռանդը անսպառ։ Ամեն հաջորդ սերունդ ճանաչման ու հատուցման նույն պահանջով անցնում է նույն ճանապարհը արդեն 105 տարի, ու այսպես այնքան, ինչքան հարկ լինի, մինչև չհասնենք արդար հատուցման։ Դուք դիտում էիք Հարավային Կալիֆոռնիայի հայոց ցեղասպանության դատապարտմանն ու ճանաչմանն ուղղված միջոցառումները կազմակերպող կառույցների համատեղ հեռուստածրագիրը։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Վրույր Թադևոսյանը։ Մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։